Նախկին տեքստիլագործների ակումբի այս փոքր տարածքը դեռ 70-ականներից ծանրամարտիկների համար մարզումների դահլիճ է եղել։ Այստեղ են մարզվել, օլիմպիական չեմպիոն դարձել Իսրայել Միլիտոսյանը, աշխարհի կրկնակի ռեկորդակիր Խաչատուր Քյապանակցյանը, Սերգեյ Չախոյանը, Տիգրան Մարտիրոսյանը և ելի շատերը։ Գյումրիի ծանրամարտի դպրոցը հետագայում վերածվում է օլիմպիական ռեզերվի մարզադպրոցի և 2011 թվականից անվանակոչվում ծանրամարտի լեգենդ Յուրի Վարդանյանի անունով։ Լեգենդար ծանրորդը, սակայն, այստեղ երբեք չի մարզվել, իսկ պայմանները նույնն են մնացել տասնյակ տարիներով, որոնք փաստորեն չեն ազդել չեմպիոններ ունենալու համար։ 75 մարզիկ պարապում են նեղ ու հարմարություններից զուրկ մարզադահլիճում։ Չենք հարմարեցված, մարզադպրոցից դահլիճը շատ նեղ է, որպես ծանրահարթակները շատ մոտ են, որը վտանգներով լի է, կամ մեկը մեկին խանգարում է։ Պարապելու ժամանակ ասենք բլիններն է քիչ, ումոր պետ գուկալ չկա, այդիկ է, ասենք վադը։ Շատ գուկանք, մեկից գուկանք, պես տեղ չենք ենե, սպասենք որ մեկս փոխվի, մյուսս փոքր է։ Մարզումների տարածքն ընդլայնելու տեղ չունեն, իսկ հանդերձարանները 75 մարզիկների համար մեկն է։ Վերանորոգումները, որոնք կատարվել են 12 տարի առաջ, կարելի ասել, վիճակը փոխել է միայն արտաքինից։ Ավելին, քաղաքապետական մարզադպրոցը համայնքի սեփականությունը չէ։ Այս շենքը վարձակալական է, մենք վարձով ենք այստեղ, այստեղ քանի տարի է։ Այստեղս պայմանները համ ջերուսման խնդիրն է, համ ընդանուր պետք է վերանորոգվի, համ տարածքի։ Վարձակալությամբ գործող մարզադպրոցը նոր միայն 40 տարի անց ունենալու է իր սեփական տարածքը։ Շենքը, որտեղ տեղ են հատկացրել, Արևիկ մանկապարտեզի մասնաշենքն է։ Նույն մանկապարտեզի մի հատված հիմա բնակելի է։ Մարզադպրոցին հատկացված մասնաշենքն էլ հիմնանորոգման պետք է ենթարկվի։ Վերացնելու ենք այս պատը, որ ավելի ընդարձակ լինի դալիճը և կարողանանք բոլոր մարզագույքը ամբողջովին տեղավորել և նորմալ հավուր պատճաջի մարզումներ կազմակերպել։ Վատ վիճակում գտնվող մասնաշենքը, ըստ սպորտի բաժնի պետի, եղած առաջարկներից համարվել է համեմատաբար լավը։ Հաշվարկել են, որ այս շենքի հիմնանորոգումը ավելի քիչ ծախսեր կպահանջի։ Գումարի չափը ավականին հաստատել է կազմում է 21 միլիոն դրամ։ Դրանով վերանորոգելու են նաև կաթացող տանիքը, հեռացնելու են շենքի հիմքերում տարիներով կուտակված ջրերը։ Համապայման կանդրադառնանք տանիքի վերանորոգմանը, քանի որ պարտադիր է վերանորոգենք։ Հարթ տանիք է, որ երբևիցե Գյումրիում իրեն չի հաշտարացել, փորձենք վերակառուցել։ Տեքստիլ թաղամասից մարզադպրոցը նախատեսում են նորավան թաղամաս տեղափոխել 6 ամսից։ Տեղի փոփոխությունից ինչքանով կշահի դպրոցը մարզիկների թվի առումով։ Տնորեն ու մարզիչը վստահ են, որ իրենց սաներին չեն կորցնի։ Ավելին, տեղանքին մոտ գտնվող գյուղական համայնքներից ևս կկարողանան նոր սաների ընդգրկել։ Այս ընթացքում մարզադպրոցը կշարունակի աշխատել ունեցած տարածքում։ Հիմա պատրաստվում են մարտի 5-ից 15-ը կայանալիք պատանիների աշխարհի առաջնությանը։ Ալեքսան Սարգսյան, Դավիթ Աթոյան, Հորիզոնտ։